Ճանապարհային ոստիկանությունը մեկ ամիս առաջ տարածել էր աշխատանքի հրավեր, իսկ հունիսի 13-ին ճանապարհային ոստիկանությունում անցկացվեց Երևան քաղաքը սպասարկող ճանապարհապարեկային ծառայության առաջին սպայական գումարտակի տեսուչի Թափուր պաշտոնում ծառայության անցնելու համար տեսական քննություն, որին հետևում էր ճանապարհային ոստիկանության պետ Եգոր Կարապետյանը։ Գիտելիքների ստուգման ընթացքում դիմորդներին տրվում է ճանապարհային երթևեկության վերաբերյալ 10 հարց, քննության ողջ ընթացքը տեսանկարահանվում է։ Նշենք, որ ճանապարհային ոստիկանության տեսուչի պաշտոնում ծառայության անցնելու համար կարող են դիմել մինչև 30 տարեկան, պարտադիր զինվորական ծառայություն անցած, 170 սանտիմետրից ոչ պակաս հասակ ունեցող և ֆիզիկապես առողջ արական սեռի այն անձինք, որոնք ունեն իրավագիտություն, փոխադրումների և ճանապարհային երթևեկության կազմակերպում և կառավարում, տրանսպորտային ուղիների միջոցների շինարարություն, կառավարում և դրանց շահագործում մասնագիտություններից բարձրագույն կրթություն։ Ճանապարհային ոստիկանությունը բարձրակարգ մասնագետներով համալրելու գործընթացը շարունակում է.